Բարև ձեզ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում օրակարգն է, օրակարգում տեղեկատվական տեխնոլոգիաներին վերաբերող թեմաները։ Թեմայի շուրջ զրուցելու են Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Սմբատ Պետրոսյանի և GG ընկերության հիմնադիր Խաչատուր Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Այք, շնորհակալություն զրույցի հրավերան ընդունելու համար։ Այսօրվա հանդիպման առիթը Տեքվիք Արցախն է, որքան էլ զարմանալի թվա, բովանդակությունից ավելի շատ քննարկվում է հարցը, թե ինչու է պետությունը այդքան շատ գումարներ հատկացրել նման մեծ միջոցառում կազմակերպելու համար։ Ես գիտեմ, որ պետությունը չի հատկացրել, եկեք հստակեցնենք։ Ինչպես հայտնի է, այդ բոլոր այդ միջոցառման գովազդի նյութերից կազմակերպիչները 3 ընկերություններ են. Instigate Mobile-ն, GG-ն եւ TCF Armenia ընկերությունը։ Մնացածը այդում եւ կառավարությունն ու կառավարության տարբեր օղակներ, նաեւ մեր նախարարությունը, մենք աջակցել ենք, այո, ինչ որ ծախսեր արել ենք, բայց այդ ընդհանուր այդ միջոցառման կազմակերպման ծախսերի շատ չնչին մասնակազմում։ Դե ուրեմն պարոն Գրիգորյանից ճշտենք, թե գաղափարը ինչպես ծագեց, ովքեր մասնակցեցին իրականացմանը եւ ընդհանուր ինչ գումարի շրջանակներում, ինչ ծրագրերի շրջանակներում։ Այո, ոնց որ կազմակերպիչները հիմքում կարելի ասել Instigate Mobile ընկերությունն է գտնում, քանի որ հենց ամենաակտիվ ընկերությունը ներկա Արցախում Instigate Mobile-ն է, որին ոնց որ միացել ենք TCF եւ GG ընկերությունները ու ամբողջ կարելի ասել IT համայնքը մեր, այսինքն տեխնոլոգիական ընկերությունները բազմաթիվ, որոնք ամեն մեկը ոնց որ ներդրում են կատարել, որ այս միջոցառումը տեղ ունենա, ճիշտ ասած այդ Սպարտակին է դարձավ, ճիշտ ֆինանսական, թե ինչքան ընդհանուր առմամբ ծախսվե, ինձ համար դա չէր կարևորը, ինձ համար կարևոր էր այն, որ այսինքն հազարավոր մարդիկ նախ եկան տեսան, թե դա ինչա, այսինքն ծանոթացան իրար հետ, ծանոթացան Երևանից մարդիկ եկան, տարբեր այլ մարզերից մարդիկ եկան, ոնց որ շատ հետ ուժեղ մտնոլորտ առաջացավ, ես համոզված եմ, որ դա գործարքների հիմք կհանդիսան, այսինքն նոր ընկերություններ կգան Արցախ ու իրենց ոնց որ աշխատատեղեր կստեղծեն այստեղ։ Սա ինձ համար կարևոր ու դա այսինքն տնտեսական ազդեցություն կունենա։ Նաև գաղտնիք չէ, որ մենք գործում ենք Ստեփանակերտում եւ Ստեփանակերտը մեզ համար կարևոր, թե որպես շուկայի կարևոր, թե որպես մի տեղ, որտեղ ոնց որ մենք պոտենցիալ ենք տեսնում, ուզում ենք, որ մեր թիմը մեծանա։ Այսինքն այդ ձեր հարցին զուտ ֆինանսական ինչքան գումար է ծախսվել, ես չեմ ուզում խափեմ, զուտ չեմ, չգիտեմ։ Կարգը դե ասենք դա 10000 ոնց որ 100000 դոլարներ չեն, բայց ասենք երևի տասնյակներ կան։ Ու դա արել է ամբողջ համայնքը, էլի, ու պետությունը իրոք Սմբատի ասած կարող պատի չնչին մասնադրա, բայց ոնց որ օժանդակությունը մենակ գումարը չի։ Իսկ մենակ այն թե ինչ վերաբերմունք է ինչ որ երևույթին ոնց որ տրվում, դա մեծ նշանակություն ունի ու մենք շատ շնորհակալ ենք, որ այս միջոցառումը ոնց որ օժանդակվել է նաև պետության կողմից։ Ես ավելի ասեմ, եթե Խաչատուրը չի տիրապետում, թե ինչքան է համայնքով գումար ծախսել, ես տիրապետում եմ, թե ինչքան է մեր նախարարությունը ծախսել, էդի այսօր եմ հենց ճշտել, ծախսվել ընդամենը տրանսպորտի համար, շշկենտրոններից ավտոբուսներ են գործե ու դեպի քաղաքի ներսում էլ, դրա վրա ծախսել ենք ընդամենը 600 քանի հազար դրամ։ Ընդհանուր ծախսերը դրանից երևի մենակ մեր ընկերությունը, հա, դրա համար մասնակցի չի, ավելի ծախսել դրա համար։ Իդեպ մասնակիցների թվի մասին, ինձ համար ցույց էր այն, որ այս 2-3 օրվա ընթացքում, երբ որ համաժողովը ընդանում էր, Ստեփանակերտի հյուրանոցներում ազատ տեղ գտնելը խնդիր էր։ Հայաստանյան համայնքից որքան մասնակիցներ ունեցան։ Մոտ 400, ինձ թվում է։ Արցախը պարզապես այդ համաժողովը անցկացնելու վայրն էր, թե Արցախ նաև մասնակիցներ այդ համաժողովի։ Անշուշտ մասնակիցներ, եթե վստահեմ ծանոթացել եք միջոցառման օրակարգին, օրինակ այնտեղ կար բան, դրամաշնորհային ծրագիր, կորիզ կոչվող, այդտեղ մասնակցում էին ստարտափներ ու հենց արցախյան ստարտափներ,
հաղթողներ եղան։ Նախշուն բրենդը։ Նախշուն, չէ, նախշունը տենց սենց ասենք բաներ, բոնուս հաղթողեր էլի, բայց անշուշտ մասնակից էր, այսինքն դա բան չէր էլի, չի կարելի որևէ ձևով այդ դրան բան։ Ես ձեր հարցը լավ հասկացա, բայց իմ հարցի իմաստը այս է, որ պարզապես եկան IT ոլորտի մասնագետները, մասնակիցները մի փակ շենքում նստեցին, խոսեցին, թե Արցախից երիտասարդներ, պատանիներ, դեռ դպրոցականներ եկան, լսեցին։ Իմ հարցի ենթատեքստը դա էր. Արցախը դարավ այդ համաժողովի մասնակիցը, թե Ստեփանակերտը պարզապես տեղ էր, որտեղ նաև հայրենասիրությունից դրթված որոշել է հավաքվել զրուցել։ Չէ, միանշանակ թե շահ կա, այսինքն փոխադարձ շահ կա, բազմաթիվ երիտասարդներ ներկային, ու իրենց համար ես համոզված եմ էներգիա ստացան, որը որ ծիլերը կտա, այսինքն իրենք միանշանակ մասնակից էին դրան, ու ես ասեմ հյուրերը շատ էլի, շատ ոնց որ էներգիա ստացան մասնակիցներից, այսինքն Արցախից եկած երեխեքից, պատանիներից, երիտասարդներից, սովորական մարդկանցից, ով եկել էին, ու դա ասենց ամուր ավելի կուր հանրություն, ավելի կուր ազգ ստանալու ուղի է, որը մենք պետք է անընդհատ անենք, ոչ թե մի անգամ, ու չէ, ձեր ասածը, ես գիտեմ, այնտեղ կոնֆերանսներ կա, որ մարդիկ հավաքվում են, միտեղ օրինակ կարան գնան Իտալիա, Իտալիա դա կապ չունի, այնտեղ ամեն զուտ որտեղ լավ տեղ է, Արցախը շատ լավ տեղ է, այդ նման բաներ անելու համար համաձայն եմ, բայց այս այդ դեպքը չէր։ Իդեպ այդ ավտոբուսները, որ անվճար սպասարկում էին այդ մի քանի օրվա ընթացքում, ուղևոր ունեին։ Շատ լավ հարց եք տալի, երկու ուղղությունով ոնց էր ասում, հայերեն չգիտեմ, Նիդաբոր էր, մեկ ուղությունում ավելի շատ էին, հա, տեսեք, շատ կարևոր էր, այդտեղ մենք կարող ենք փաստել, որ կազմակերպչական ինչ-որ բան ունենք, կառավարության տեսան բաստողումներ ունենք, այդ միջոցառումը, միջոցառման մասին ինֆորմացիան իրազեկումը գուցե այդքան լավ չեն կազմակերպել, օրինակ Մարտունու շրջանում շատ էին մասնակիցները, Մարտակերտ ու Ասկերանը ոչ այնքան, ինչի, դա էլ պատճառ ունի, օրինակ Մարտունու շրջանում մի կազմակերպություն ու մարդ կա, որ այդ գործը, այդ քարոշչության գործը ինքն է արել, էլի, այսինքն ինքը ինքնաբուխ իր բանով նախաձեռնությամբ արել է, իսկ այն տեղերում, որտեղ այդ ձևի մարդ չկա, այդ գործը անող չի եղել, այդ իրազեկումը թույլ է եղել, կամ շատ ժամանակ իրազեկումը եղել է, օրինակ մենք երկու անգամ SMS ենք ուղարկել ամբողջ Արցախի բաժանորդներին, բայց դա քիչ է, էլի, այսինքն ցենց ոնց են ասում, ուղղակի մարքեթինգի մեթոդներով պետք է այդ իրազեկումն ու քարոշչությունը տարվեր։ Իսկ ինչն է խնդիրը, ինչու ամեն շրջանում գոնե նման մի մարդ չունենք։ Դժվար է ասել է ինչու չունենք։ Ինձ թվում է այս հաղորդումից հետո մի քանի օգի կավելան այդ թեմայի։ Դե հույս ունենալ։ Սենց, ինչու չունենք, որովհետև մինչև հիմա լավ չենք աշխատել, դրա համար չունենք։ Այսօր ինչ ունենք IT ոլորտում Արցախում։ Պարոն Պետրոսյանը ոլորտը գիտի ներսից, քանի որ երկար տարիներ աշխատել է։ Պարոն Գրիգորյան, դուք էլ Արցախյան շուկային արդեն ծանոթ եք։ Ընդհանուր իրավիճակը ինչպես է գնահատում։ Ով հարցը ասկա։ Ես սկզբից այսպես վիճակագրական բանով ասեմ, իմ կարծիքով ես կգնահատեմ մի բառով անբավարար։ Ինչու, որովհետև ոչ աճի տեմպը, ոչ բացարձակ թվերը, որևէ ինչ-որ, չեմ ասում, հպարտանալու, որևէ բանի տեղ չի թողում, էլի, այսինքն գոհունակության տեղ չի թողում, մենք 10 տարի առաջ օրինակ Instigate ընկերությունը, երբ որ հիմնվել է 6 հոգով, հա, դիցուք համարենք այդքան էր բանը, 10 տարի հետո զբաղվածների թիվը այս ոլորտում, հա, 10-11 տարի հետո այդ թիվը դարել է, ասենք, 90։ Դա շատ դանդաղ տեմպ է, ահավոր դանդաղ տեմպ է։ 90 հոգի են։ Հա, 90-100 էլի։ Instigate-ը մենք։ Չէ, Instigate-ի մասին չի խոսքը, ոլորտը, ես նկատի ունեի, որ ոչ թե Instigate-ի աճը, այլ բանը, հենց ոլորտում զբաղվածների, ընկերությունների թիվը, զբաղվածների թիվը, սենց, այդ մասով ունենք դա, ունենք, ասենք, գործող ընկերություն, որոնք զբաղված
մարդիկ ունեն այս ոլորտում 5-6-ն են։ Էդ էլ է շատ քիչ։ Զբաղվածների թիմն էլ արդեն ասեց։ Ինձ թվում է ամեն դեպքում ընթացք կա, օրինակի համար հիմա 10 տարի եթե հետ գնանք, երբ Սամբատը նոր էր եկել Ստեփանակերտ, երևի մի տարի հետո ես ոնց որ հյուր եմ եկել ու այն ժամանակ մի քանի օքեյ։ Հիմա ամեն դեպքում աճը Սամբատին չի գոհեցնում, բայց ինչ որ չէ, մեծ գործ արվել է։ Հիմա սա հարցը, թե մենք ինչքան ձեզ միասին ոնց որ կքարոզենք այդ նյութը, ու այստեղ մեղադրելու խնդիր չէ, էլի ուղղակի գործա, որ պետք է արվի, ու եղած հայկական ներուժը տեխնոլոգիական բավարար է Արցախում, օրինակ, հազարավոր ոնց որ աշխատատեղեր այդ մեր ոլորտում ունենալու համար։ Նույնն է, օրինակ, եթե Արցախ դու անբավարար ես գնահատում, բայց օրինակ մեր արդյունքները ու մեր ընկերության, էլի ոչ թե թիմի մեծության առումով, բայց ոնց որ ծավալի ծառայություն եմ ասում, այո, ես գոհ եմ։ Իհարկե, ինքը կարա 3 անգամ, 4 անգամ ավելի շատ լինի, բայց այսօր մենք ասենք Ստեփանակերտը երկրորդ քաղաքն է Երևանից հետո Հայկում, որը որ մեր ծավալներով, էլի, ու հիմա մենք խնդիր ենք դրել, որ պետք է մեր ստեղի թիմը, ասենք հիմա մի քանի հոգի են, թիմը նկատում եմ օֆիսային թիմը, էլի, որ գործընկերների թիմը հարյուրավոր մարդիկ են, բայց խնդիր ենք դրել, որ մեր գրասենյակային թիմը լինի, ասենք 10-ից ավել մարդ։ Խոսքը այս տարի մի 8-10 ամսվա ծրագրով։ Հիմա ինչքան մենք դա ավելի շատ դրա մասին խոսանք, այս միջոցառումն էլ իր հերթի, ես համոզված եմ, բազմաթիվ ընկերություններ կսկսեն հիմա մասնաճյուղեր բացել, որովհետև ասեմ ձեզ, փոխ ինտեգրացիան մեր ազգի մեջ այնքան ուժեղ չի։ Այսինքն մենք պետք է անընդհատ մարդկանց տանենք, ցույց տանք, ծանոթացնենք, որ իրանք իրենց աչքերով տեսնեն, որովհետև հակառակ դեպքում մինչև չեն շոշափում, չեն հասկանում, թե որտեղ ինչ կա։ Ու կենտրոնացումը Երևանի վրա այս պայն շատ է, բայց ես հիմա տեսնում եմ պոտենցիալ, որ վերջապես մարդիկ հասկանան, օրինակ հասարակման Ստեփանակերտում ապրելը կյանքի որակի տեսակետից շատ ավելի լավ է, քան թե Երևանում ապրելը։ Եթե բացառություն վերցնենք, որ օրինակ համար հա օթանավականի պահն, որ հեշտ կարելի ասենք արտերկիր թռնել ինչ որ մի հատ հանդիպման, հա Ստեփանակերտի տարբերակով դուք պետքա վարեք հասնեք Երևան նորթում, այդ մի պահն եմ ես ինձ համար առնվազն, էլի մնացած պահերը այդ որ ասենք չգիտեմ զվարճանքն բան, այդպես բաները շատ մարդկանց համար ինձ թվում է այդ ամենակարևոր դերը չեն խաղում, իսկ օրինակ օթի մակրությունը, սննդի մակրությունը, մարդկային ջերմությունը, այդ ամենը արկա է, մենք դրա մասին պետք է շատ խոսանք, մարդիկ պետք է հասկանան, գան տեսնեն, բան, այդ դեպքում մի ընկերությունը կմասնաճյուղ կբացի, մյուս ընկերությունը մասնաճյուղ կբացի, վերջապես այստեղ արդեն մասնագետներ կրնեմ ու կասեն, մենք էլ ուզում ենք այսինչ միտքը իրագործենք, ստարտափ կբացեն, ընկերություն կդառնա արդեն Ստեփանակերտում ծնված ու կզարգանանք։ Ինչու դա չունենք մինչև այսօր։ Պարոն Պետրոսյանը ժամանակին դա որպես ոլորտի աշխատող էր գնահատում, այսօր արդեն որպես ոլորտի պատասխանատուներից մեկը կարող է պատասխանել։ Ինչու IT ոլորտի հայկական, հայաստանյան կազմակերպություններից շատ քչերն են ներկայանում Արցախում։ Ու եթե մոտավոր հաշվենք, տասնյակ անգամ քիչ։ Տեսեք, ընդհանուր պետքա Ստեփանակերտը իրականում ոչ թե համատենք Երևանի հետ, հա օրինակ Ստեփանակերտը կարող ենք համատել Գյումրիի, Վանաձորի հետ։ Հա, օրինակ կարող ենք ասել այնտեղ ավելի լավա թե չէ աճի տեմպը։ Հա, եթե պարզի որ այնտեղ ավելի լավա, կքննադատեմ օրինակ մեր վարած քաղաքականությունը, էլի։ Ու հիմա այդա պատրաստվում եմ անեմ, ասեմ ինչնա խնդիրներից, նոր հաղորդումը սկսելուց առաջ զրուցում ենք Խաչատուրի հետ։ Պաճառներից մեկը այն է, որ օրինակ Instigate Mobile ընկերությունը, որ հայտարարություն է տալի Վանաձորում դասընթացի, դիմում են հարյուրավոր մարդիկ, հարյուրավոր։ Իսկ երբ որ այստեղ է դիմում են տասնյակ մարդիկ, այսինքն 100-ը չի անցնում, էլի։ Ինչու է այդպես, մոտ արդյոք նույն քանակի բնակչությունն է Ստեփանակերտում, Վանաձորում, էլի, ինչու է այդպես։ Պաճառը հետևյալն է, որովհետև Վանաձորում գործազրկության աստիճանը շատ ավելի ոնց որ վատ է, քան այստեղ։ Ինչի՞, որովհետև Վանաձորում
չկա օրինակ ազգային ժողով, չկա կառավարություն, չկա վերա ինչ են ասում, վերահսկիչ հաշվեքնիչ պալատ։ Բայց մենք չենք ակնկալում, որ այնտեղ կաշխատեն տարիք առած արդեն կոստյումով մարդիկ։ Ակնկալում ենք այդ նոր ընկերություններում IT ոլորտում։ Ակնկալում ենք, որ կաշխատեն երիտասարդ առաջադիմական հայացքերով, դեռ ուսանողական նստարանից նոր վերկացած պատանիներ։ Հա, բայց այդ իմ թված հիմնարկներում այդ մարդիկ էլ են կարողանում աշխատել, այսինքն ընդունվել աշխատանքի, այդ ռոճիկը ստանալ, էլի։ Ու IT ընկերությունը ստիպված է, հայր, IT ընկերությունը եւ ոլորտը ստիպված է լինում մրցակցել պետության հետ որպես գործատու։ Ու որպես գործատու պետությունը հիմա ունի գերիշխող դիրք։ Հիմա մեր խնդիրը այն պետք է լինի, որ գտնենք, մենք բոլորս հասկանում ենք, որ այդ դիրքի զբաղեցումը պայմանավորված է եղել հազար ու մի խնդիրներով, այդվում եւ սոցիալական խնդիրներով։ Հիմա մենք պետք է վարենք այնպիսի քաղաքականություն, պետք է նենց մոդել դուրս բերենք, որով պետությունը անցնցում զիջի գերիշխող դիրք զբաղեցնողի դերից։ Աշխատող շուկայում, այո։ Հետաքրքիր հարց է Երևանում հակառակն է, այսինքն պետությունը բողոքում է, որ ասենք, քանի որ IT ոլորտը շատ զարգացած է, ոնց որ բարձր աշխատավարձներ է տալիս, ոչ մեկ չի ուզում։ Լավ մասնագետները գնում են այդ ոլորտը։ Ոչ մեկ չի ուզում պետական ոլորտում աշխատել, հակառակը։ Չէ, որ հարցնես, գուցե ստեղ էլ չուզենան, տենց։ Բայց փաստը ի՞նչն է, տեսեք էլի, ընկերությունը, ինչպես նշեցիք, ինքս նման ընկերություն եմ մասնաճյուղ եմ ղեկավարել, այս 10 տարիների ընթացքում 350-ից ավել աշխատանքի հարցազրույց եմ վարել, ու պատկերացնում եմ, էլի, այդ տված հարցերի պատասխանների բովանդակությունից հետևյալն է եզրակացում, որ երբ որ իր այդ օրինակ դիմորդի աշխատանք փնտրողի համար ես ոլորտում աշխատանքի այդ process-ը նկարագրում ես տարի-տարի, էլի, ասում ես, այ գիտես, առաջին ամիսներին պետք է այսինչ բանը սովորես, հետո երբ որ աշխատանքի ընդունվեցի, դա դեռ քիչ է, դու էլի պետք է շարունակես սովորել, ջանք ա, ու այդ ջանքերը, որ նկարագրում եմ, ասում ես, բա այն հայտնի բանի անեկդոտի նման, բայց հիմա ինչի՞ սա պետք է, ես հիմա էլ եմ հանգիստ առիտակ պարկած ու ոչինչ չեմ անում, էլի։ Այսինքն, իսկ ինչի, որովհետև ինքը ունի այլ ընտրանք, առանց մեջ ջանքերի մուտ գործել աշխատանքի շուկա, ու նույնիսկ մուտ գործելու հետո էլի առանց մեջ ջանքերի պահպանել այդ ռոճիկը։ Ես դրան չեմ ասում աշխատավարձ, ասում եմ ռոճիկ։ Այդ ռոճիկը բաց ինչեր են։ Չգիտեմ ինչեր են, սովետական բառը։ Բայց բնութագրել։ Իսկ ծվում է, բայց այդտեղ պետությունը ոչ թե պետք է չմրցակցի, ինքը պետք է ավելի արդյունավետ դառնա, այդ դեպքում թող մրցակցի հակառակ, ինքն էլ առանձին օրգանիզմա, որ պետք է որակով աշխատի եւ ոնց որ։ Ես չասեցի չպետք է մրցակցի, ասում եմ գերիշխող մրցակցությունը պետք է լինի արդար։ Այսինքն իր գերիշխող դիրքը պետք է անցնցում, էսի կարևոր բառը, անցնցում, այդ նշանակումա ոչ թե մարդկանց պետք է բանանել, տենց ուղղակի կրճատել, այլ իրենց առաջարկել մի մոդել, որ կարողանան այդ իրենց ոչ այնքան արտադրողական գործնեությունը փոխարինեն արտադրողականով։ Դա վերավորակավորման ծրագիր է, դա օրինակ մասնավոր բիզնեսով զբաղվելու հնարավորություն է։ Այդ էսպայն դեր քննարկումների մեջ ենք այդ քաղաքականության ձևակերպման հարցում, բայց հուսով եմ, որ շուտով այդ մեր առաջարկը կհստակեցնենք, կձևակերպենք, ու թե կառավարության, թե քաղաքական իշխանությանը բան կանեք, էլի։ Մի խնդրի ես նշեմ, IT ոլորտը կարծես թե պետական սեկտորից լուրջ առաջարկներ չի ստանում։ Մենք սպասում ենք, պատկերացնում ենք, որ IT ոլորտում աշխատողը կարող է առաջարկներ ստանալ, ինչ որ ծրագիր պատրաստելու Հնդկաստանից, Չինաստանից, չգիտեմ, Գերմանիայից, բայց չենք պատկերացնում, որ մեր պետությունը, մեր պետական ապարատը կարող է ծրագիր պատվերել հենց Արցախի համար։ Հակաթոնը կարծես թե այն եզակի դեպքերից մեկն էր, որ փորձեցիք ինչ որ բան պատվիրել։ Դա արդեն լավ է։ Ինչ ստացանք։ Այստեղ մի ճշտում, մենք ոչ թե փորձեցինք պատվիրել, մենք փորձեցինք դա անվճարանել, էլի, այսինքն մենք
այդ մարդկանց պատվերենն է, երբ որ գումարս վճարում է դրա դիմաց, մենք սենց մտածեցինք, ասեցինք մի ոպե, այսքան մարդ է գալի, այստեղ բերեք մի բան աշխատացնենք, հա մի ձև աշխատացնենք այս մարդկանց, ու տենց էլ արեցինք, հա, բայց դա իրականում կարևոր հարց է տալի, որովհետև համայնքը, համայնքում զբաղված մարդիկ պատերազմի ընթացքում դրանից հետո շատ են ման գալի սոցիալական պատասխանատվություն դրսևորելու ձևեր, ֆորմատներ, ու չեն շատ ժամանակ չեն գտնում, ասում են լավ, հա, ինչ որ խնդիրներ կան, բայց այդ խնդիրը, խնդրի լուծմանը օժանդակելու ձև չունի, ինքը կամ իր գործը պիտի թողի գնա այդ պետական աշխատատեղ զբաղեցնի, այդ է, էլ էսեն շատ ռադիկալ է, դրա համար միջանկյալ լուծումը այս ձևի միջոցառումները, որտեղ մարդիկ ոչ թե գումար են տալի, այլ իրանց ժամանակը, որը հեչ պակաս գումար չի, ես բան ամփոփման էլ նշեցի, որ հակաթոնի հաջողությունը ոչ այնքան այդ արած գործի արդյունքն էր, թեև էդ էլ եղավ, էլի, այլ այն, որ տեստավորեցինք մոդելը, որ կարելի է էլի կիրառել, ու ասեմ, այդ մասնակիցները, հակաթոնի մասնակիցները, իրենց նախաձեռնությամբ ինձ ասում են, եկեք էլի անենք, մենք ուզում ենք էսի շարունակենք։ Արդյունքում ի՞նչ product ունեցանք ու արդյոք այն գործնական կլինի։ Տեսեք, 36 ժամում տենց ամբողջական ինտեգրված բան բոլոր ֆունկցիաներով համակարգ չես կարող սարքել, արդյունքում ունեցանք հետևյալը, ունեցանք այդ մեր նախարարության կարիքների ձևակերպումը, այսինքն պահանջներ ձևակերպեց, բանում համայնքում դրան ասում են այդ տեխնիկսկե զադանիե, նախագծման աշխատանքներ արվեցին, այդ ինտերֆեյսը դիզայն արվեց, ճարտարապետությունը կառուցվեց, եւ որոշ ֆունկցիաներ իրականացվեցին, այսինքն ծրագրային ապահովում մշակվեց, թեկուզ քիչ ֆունկցիաներ եղան, այսինքն ընդհանուր ֆունկցիաների ծավալի մեջ այդ փոքր մասներ, բայց ինքը արդեն օգտակար է, այսինքն մեր նախարարության X աշխատողներին դա օգտակար ծառայելու է։ Ու հնարավորություն ստեղծվեց, որ այդ անելիքները գրվեցին, ու այդ անելիքները արդեն կարող ենք մենք ձեր ասած ձևով հենց Արցախի ընկերությունների, թմերին եւ մասնագետներին պատվիրել։ Սա Տեքվիկի ըստ էության միակ ձեռքբերումը չէր։ Պարոն Գրիգորյան, որպես համակազմակերպիչ, արդյունքը ինչպես եք գնահատում, ինչ որ սպասում ենք ստացանք։ Սա առաջի Տեքվիկն էր, ինքը պետք է անցկացվեր անցած տարի Գորիս քաղաքում, բայց չանցկացվեց COVID-ի պատճառով, ու մենք որոշեցինք, որ անցկացնենք առաջինը Ստեփանակերտում, ու նպատակը ոնց որ տարբեր նպատակներ ուներ, բայց հիմնական նպատակը ավելի երկու կողմանի նպատակ ուներ, մի նպատակը, որ մարդկանց ցույց տալ Արցախը ու ներկայացնել այն, ոնց որ թե այս մարդկանց թե ով կա, ինչ է կատարվում այստեղ, հա, երկրորդ նպատակը արդեն Արցախի համայնքին ներկայացնել տեխնոլոգիական համայնքը, ու այդ երկու խնդիրներ լուծվեցին, կարելի ասել, ու ես համոզված եմ, որ կրկնվում եմ, բայց նույնիսկ այս տարի արդյունքներ կլինեն այդ մասով։ Դուք կլսեք, որ այս ինչ ընկերությունը մասնաճյուղ է բացում, այն ինչ թիմն է բացում, ու ես նաև հենց հիմա կրկին անգամ կուզենամ կոչ անեմ, որ այն մարդիկ, որոնք որ տեղից կախված չեն, այսինքն աշխատում են, օրինակ համար հաճախորդ ունեն, չգիտեմ, արտերկրում, հեռու տեղեր, ու իրանք ասենք գրասենյակային չի իրանք գործը, ասենք իրանք սրճարաններում նստած են աշխատում, թիմերը տենց ոնց որ բաշխված են, հա, ամբողջ աշխարհով, իրենք կարող են գալ Ստեփանակերտ, ասենք չգիտեմ, կես տարի այստեղ ապրել, ծանոթանալ մարդկանց հետ, ծանոթանալ համայնքին, շատ հետաքրքիր ժամանակ անցկացնել այստեղ, իրենց լավ զգան, ու որտեվ լինելով այստեղ իրենք արդեն իսկ ներդրում են ունենում Արցախի տնտեսական զարգացման մեջ, ու նաև ոլորտի զարգացման մեջ, քանի որ միջավայրը պետք, նայեք, երբ մարդիկ կուզենան այդ գործով զբաղվել, չէ՞, որտեվ երբ որ իրենք տեսնեն այդ գործով զբաղվող այլ մարդկանց, որոնք ինչ որ ձևի, ինչ որ հաջողություններ ունեն, որոնք այդ մարդը տեսնի, ասի, ես էլ եմ ուզում նման հաջողություն ունենալ, էլի, ես ինքս ինձ համար, ասենք, անընդհատ ուզում եմ ավելի շատ ժամանակ անցկացնել Ստեփանակերտում,
երբ որ ընդհանուր հայկում եմ գտնվում ու իմ ընկերներն էլ անընդհատ ասում են որ հնարավորինս շատ պետք է լինել թե Ստեփանակերտում ինչ-որ դա մենակ Ստեփանակերտի խնդիրը չի դա բոլոր մեր քաղաքների խնդիրն է այդ թվում Գյումրի որտեղ համապատասխան զարգացում երևի ավելի ուժեղ է ստացվել ասես մեկ է այսինքն կենտրոնացումը Երևանի վրա շատ է ու մենք այդ էներգիան ինքը գիտեք ոնց է այսինքն բացի այն որ կենտրոնացում է այդ ոնց որ sense երացել թափում է բայց այդ թափումը ոչ մի տեղ կարողանում են բացի դրան շատ ոնց որ թափուր հաստիկներ կան որոնք մենք ուղակի չենք գտնում մարդկանց ասենք գոնե այդ երացող մասը կարելի է ցրել դեպի մարդը միանշանակ դա կարելի է բայց երբ դա կստացվի մեզ մոտ ես այդ մեր միջոցառմանն էլ անդադար ասում երբ որ այդ միջավայրը ուղղակի մտնում պետության հովանավորությունը չի մենակ այդ մարդկանց ցելա կողված օրինակ հասարակ բան ասեմ դուք հյուր եք մի քաղաք եւ ձեզ այդ քաղաքը դուր կգա ձեզ թվում է դուր կգա եթե այդտեղ եսի մինչեր լինեն ասենք ինչ որ զվարճանքների մասով վստահեցնեմ ձեզ մեծ մասը հատվածը ձեզ դուր գալ չդուր գալու կապված է թե մարդիկ այդ քաղաքի բնակիչները ձեզ ինչպես են վերաբերվում այսինքն ինչ էներգետիկա եք դուք իրանցից ստանում Եթե դուք զգաք, որ դուք պահանջված եք, այսինքն ոնց որ դրական են ձեզ վերաբերվում, որ մարդիկ ուզում են, որ դուք այդտեղ լինեք, միանշանակ վստահեցնում եմ ձեզ, այդ մագնիսի պես դա կձգի մարդկանց։ Եվ եթե հակառակ ասենք, այդ ոնց որ վանի, այսինքն զգացվի, որ դուք այդտեղ պետք չեք, մարդ չի ուզենա այդտեղ գտնվի։ Դրա համար նաև համապատասխան միջավայր է պետք եւ Սմբատ Պետրոսյանն էլ նաև պատասխանատուներից մեկն է, որ այդ միջավայրը ունենանք։ Շատ դեպքերում նաև IT ոլորտում երկարաժամկետ եւ համընդգրկուն ծրագրի բացակայությունն է այդ զարգացման գլխավոր արգելակներից մեկը։ Այսօր այդ ծրագիրը ունենք։ Ես հիշում եմ, որ տարիներ առաջ ճյուղը հարճակվեց որպես կարևոր, չգիտեմ, ռազմավարական եւ այլ, բայց համապատասխան միջավայրը կարծես թե այդ թղթից դուրս չեկավ էլի։ Թղթից դուրս այդ միջավայրը չկար։ Այսօր այդ հարցը կարծես թե նորից սկսվել է քննարկվել։ Օրերս խորհրդանում անգամ, եթե չեմ սխալվում, այդ թեմայով ինչ որ քննարկում եղել է։ Հա, թե հենց տարածիորեն վերջերս այդ եղել է։ Այդ հանդիպումը ցավոք սրտի երկարաժամկետ այտենց, այսինքն ռազմավարական ծրագիր չկա մշակած։ Հազիվ կարողացել ենք մշակել այս տարվա ծրագիրը, այսինքն որը իրականում ավելի շուտ պետքա սկսեր, նկատի ունեմ բյուջետով նախատեսված գումարը ծախսելու ծրագիրը, էլի։ Այնուամենայնիվ դուք շատ ճիշտ եք նշում, այդ ռազմավարական, այսինքն ավելի երկարաժամկետ պլանավորման կարիքը կա։ Աշխատում ենք այդ ուղղությամբ, բայց մեր տեմպերը բավարար չեն։ Մեր կառավարության կառավարության կարողությունները այդ գործը անելու բավարար չի, ու մենք էլի պետք է Խաչատուրի ասած շատ համագործակցենք մասնավոր հատվացի հետ, որպեսզի այդ ռազմավարությունը իրոք սենց բան լինի, էլի, ոչ միայն ձեր ասած կինացների հավաքածու լինի, այլ քեքը լավ է թղթի վրա ամեն ինչ տեղը տեղին կա։ Այսինքն իրագործելի լինի, դրան հավատան ոչ թե միայն գրողները, այլ նաև այդ շահառուները, այո, այդ ձևի գործ պետք է անել ու ես էլ բանանելով Խաչատուրի օրինակին հետևելով ես էլ կոչանեմ նույն համայնքին, որ այդ գործը անելու համար իրանք պետք են, օրինակ ոչ միայն օրինակ գան այդտեղ աշխատեն ուղղակի այդ քալիզ մեկ հա շփումներ ապահովելու համար, այլ նաև օրինակ հենց կառավարությանն օժանդակեն այդ գործը անենք։ Մենք հիմա համ մասնագետների պակաս ունենք, համ մի խոսքով մեզ աշխատող ձեռքեր են պետք ու այդ միջոցները, որ այդ համ ռազմավարությունը մշակվի, համ էլ այդ իրագործվի։ Օրինակ կնարեք ընդհատեմ, բայց 4 օր նույն հիմա շարունակում է, կարելի ասել մեկ շաբաթ, այս միջոցառումը կլինի Facebook-յան հիմնական ոնց որ նյութերից մեկը, որ մարդիկ անընդհատ կփոստեն իրանց տպավորությունները, իրանց ոնց որ տեսածը ու դա տրամադրությունը փող։
հավաստիացնում ձեզ, էլի մարդ որ իր աչքով մի բան տեսած չի լինում, իր համար դա մի ձևի է։ Հենց որ տեսնում է, որովհետև ես շատերը ով որ եկավ, կյանքում առաջի անգամ էր գալիս Արցախ։ Հիմա մեր խնդիրը, նայեք հիմա մենք խոսում ենք այդ թղթի վրա ինչ որ ռազմավարությունից IT մասով։ Եկեք մի հատ այդ ռազմավարության առաջի քայլը ըստիս էլի հայության ապահովել գոնե մի հատ մեծ տոկոս, որ գոնե մի անգամ ստեղ եկած լինի, որովհետև այդ գալը էլի իմ կրկնում հարցակցում այդ մասով, որովհետև մարդը, օրինակ պատերազմից հետո մի երևի 1-2 շաբաթ հետո ես մի ընկերոջս հետ որ եկանք, ինքը մենակ այդ մի մարդու գալու պատճառով ստեղի IT ընկերություններից մեկը մի քանի պատվեր ստացա, որովհետև այդ մի հոգին, որ Արսենը SFL-ի, որ եկավ, տեսավ թիմ կա, տեսավ մարդ կա կոնկրետ իր այդ խոսածով ու տեսավ ինձ խնդիրները, տեսավ, որ օրինակ հաճախորդ են ման գալիս, չէ, որը ու այդ սքիլը, այդ ընդունակությունը այդ պահին չունեն։ Ինքը իր կապերով ոնց որ այդ գործը արեց, ծանոթացեց, կպցրեց, այդ պրոյեկտները սկսեցին տեղի ունենալ։ Այդ մի օրինակ մի մարդու, հիմա պատկերացեք եկավ 300 հոգի, չէ, տասնյակ անգամ ավելի շատ բան կլինի արդյունքում, իսկ եթե գա 3000, 30000 ու ավել, խոսքը մենակ IT-ի մասին չի, ընդհանուր ամեն ինչի մասին է, էլի։ Այդ ինտեգրացիան հայքի մեջ, հայերի, պետք է շատացնել, ու այդ խնդիրը էլի եմ կրկում, մենակ Արցախը չի։ Ասենք, այնտեղ վանաձորցիքի քանակը, որ Գյումրիում եղել են, երևի 70%-ը չի եղել։ Գյումրեցիք, որ Գորիսում եղել են, էլի կրկին 70%-ը եղած չի լինի։ Ու տենց փոքր երկիր, ու տենց վատ ինտեգրված իրար հետ։ Ամեն դեպքում ես չեմ ուզում թեման փակել, հույս ունեմ, որ նույն տեխվիկի արդյունքները մոտապագայում և կունենանք, և այդ արդյունքները քննարկելու, ներկայացնելու հնարավորությունը կունենանք։ Թեման կարող ենք թողնել օրակարգում, պարզապես ընդունենք, որ այսօրվա համար կարողացանք ներկայացնել այն, ինչ այս պահին կա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, պարոնայք։ Այս հանդիպման համար նախատեսել էինք այսքանը, օրակարգը եթերում կլինի մեկ շաբաթ անց։ Մնացեք խաղությամբ։